Հրապարակ օրաթերթը գրում է. կենսաթոշակային տարիքի ՔՊ պատգամավորներին հետընտրական թոշակի չափն է հետաքրքրում։ Նրանցից մեկը մասնավոր զրույցում ակնկալիք է հայտնել, որ թոշակը գրեթե հավասար լինի պատգամավորի աշխատավարձին։ Իզուր տեղն եմ այսքան թուքումուր կերել։ Պարզաբանվում է, որ պատգամավորական թոշակ ստանալու համար անհրաժեշտ է 1 ամբողջական ժամկետ աշխատել, եւ եթե գործող խորհրդարանը չլուծարվի, ներկայիս թոշակառու պատգամավորները կստանան աշխատավարձի 75%-ի չափով՝ մոտ 400,000 դրամ։ Հրապարակ օրաթերթը գրում է. Աջափնյակի արյունալի միջադեպից հետո իշխանությունը խոճապի մեջ է, քանի որ գիտակցում է, որ եւս մեկ նման դեպք կզրկի իրենց Երևանում քվեներ ստանալու հույսից։ Արդյունքում ՆԳՆ-ն ակտիվացրել է զենքի նկատմամբ վերահսկողությունը։ Ոստիկանները զանգում են հաշվառված զենք ունեցող քաղաքացիներին եւ ստուգում նրանց զենքի պահման պայմանները։ Բարեկային ծառայությունը նույն նպատակով ռեյդեր է անցկացնում, ստուգելով մեքենաները։ ՆԳՆ-ն հաստատել է, որ դա մշտական աշխատանք է։ Փաստ թերթը գրում է. նախընտրական շրջանում իշխանությունը նոր լրտեսող ծրագիր է փնտրում։ Նախկինում օգտագործել են իզրայելական Պեգասուսը, որով թիրախավորվել է 12 գործիչ եւ Պրեդատորը, որոնք հիմնականում կիրառվել են յուրայիններին գաղտնալսելու եւ կոմպրոմատներ հավաքելու համար։ Պեգասուսի վաճառքը դադարեցվելուց հետո իշխանությունը բանակցություններ է վարում կիպրական եւ ավստրիական ընկերությունների հետ նոր ծրագիր գնելու համար, քանի որ չեն կարողանում գաղտնալսել կապի որոշակի միջոցներ։ Դա անհրաժեշտ է համարում հատկապես իշխանության թույլատրող դիրքերի եւ ընդդիմադիր դաշտում վերադասավորումների ֆոնին։ Հրապարակ թերթը գրում է. Դատարանը մտադիր է կալանավորված Բագրատ Սրբազանի խափանման միջոցը փոխել տնային կալանքի, սակայն Սրբազանը միտումնավոր չի տրամադրում բնակության հասցեն։ Նա իրեն անմեղ է համարում եւ պնդում է, որ պետք է արդարացվի, ոչ թե տնային կալանքի տակ դրվի, նշելով, որ ԱԱԾ պատվալում էլ իրեն ազատ չի զգում։ Դատական կարգադրիչների հետ շփման ժամանակ նա կատակում է, ասելով, թե մոռացել է հասցեն կամ չունի։ Փաստ օրաթերթը գրում է. Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդի անիվ գործունեության վերաբերյալ քննարկումներին ի պատասխան հրապարակվել են թվային տվյալներ։ Ֆոնդը պետությունից ստացել է 4.1 միլիարդ դրամ, մինչդեռ 2021-24 թվականներին միայն իր դուստր ընկերությունների միջոցով բյուջե է վճարել 5.5 միլիարդ դրամ հարկ։ Ձեռնարկատեր Պլյուս հակաճգնաժամային ծրագրի շրջանակում 3 ընկերություններում կափարիչների արտադրություն, բեռնափոխադրում, սնկի արտադրություն ներդրաված 2.94 միլիարդ դրամի դիմաց վերադարձվել ավելի քան 3.61 միլիարդ դրամ, ապահովելով եկամուտ։ Ընդհանուր առմամբ անիվը ներգրավել է 81 դրամ օտարերկրյա ներդրում, ստեղծելով 800+ աշխատատեղ։ Հարց է ծագում. թե ո՞ւմ էր պետք վարկաբեկել ֆոնդի անունը, եթե պաշտոնական տվյալները վկայում են արդյունավետության մասին։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Աննա Հակոբյանն, ով վերջերս հաստատել է Նիկոլ Փաշինյանից բաժանվելու եւ կառավարական առանձնատնից հեռանալու լուրը, 2024 թվականի հայտարարագրում ներկայացրել է իր ունեցվածքի մանրամասները՝ քույքը եւ ավտոմեքենաները։ Աննա Հակոբյանը 2024 թվականին վաճառել է Շենգավիթում գտնվող իր բնակարանը 45.5 միլիոն դրամով։ Տարեվերջին նրան մնացել է միայն ժառանգությամբ ստացած բնակարանի 4/9 բաժնեմասը։ Նա ունի 3 ավտոմեքենա, որոնք բոլորը ձեռք են բերվել դեռևս 2009-2010 թվականներին։ Փոխառությունները։ Հայտարարագրում նշված է, որ Հակոբյանը տարբեր ընկերությունների է տրամադրել 49.35 միլիոն դրամի փոխառություններ, դրամական միջոցները։ 2024 թվականի վերջի դրությամբ Հակոբյանն ունեցել է բանկային ավանդներ 40,000 ԱՄՆ դոլար եւ 10 միլիոն դրամ, կանխիկ գումար 8.500 ԱՄՆ դոլար եւ 650,000 դրամ, բանկային հաշիվներին 3.6 միլիոն դրամ։ Եկամուտները 2024 թվականին Հակոբյանի ընդհանուր եկամուտները կազմել է 105.9 միլիոն դրամ, որը ներառում է աշխատավարձ, բնակարանի վաճառքից ստացված գումարը, ինչպես նաև բնակարան ձեռք բերելու համար վերցված 44.4 միլիոն դրամ վարկը։ Իրինա Ատանյան, Օրագիր Նյուզ։